սիրելի բանաձորցիներ հայաստանի հանրապետության հպարտ քաղաքացիներ որպես տաբի անդամ վերջին 4 օրերին հետևում եմ քարոզարշավին եւ ֆիքսեցի որ իմ գործընկեր բանախոսների խոսքում լսում եմ ֆրազներ որոնք լսել եմ 4 տարի առաջ 3 տարի առաջ երբ մասնակցում էինք համապետական ընտրություններին 17 թվականին մենք գնում էինք բակեր, գնում էինք փողոցներ եւ մեր քաղաքացիներին համոզում էինք որ շատ հնարավոր է որ նրանց ասեն որ ձեր ցայնը կարեւոր չէ, որ մի գնացեք ընտրության, որ դուք որոշող չեք եւ մեր երկար եւ համառ պայքարի արդյունքում մեր մեր քաղաքացինեն համոզեցինք, որ նրանց ցայնը կարևոր է եւ նրանց ցայնը որոշիչ է եւ նրանք դապացծեցին 2018 թվականի ապրիլ-մայիսին, երբ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցավ հեղափոխություն, ձեր հեղափոխությունը, որի արդյունքում դուք ձերկ বেরեցիք այն ազատությունը, որը թույլ է տալիս ձեզ հպարտապրել այս երկրում, ստեղծագործել, աշխատել եւ արարել։ Եվ հիմա հեղափոխությունից հետո վերջին 3 տարիներին նրանք անընդհատ կրկնում էին այս թեզը որ այն տրությունը, որ դուք կատարել եք, սխալ է։ Այն marked-ը, որ դուք ելել եք իշխանության սխալ է։ Բայց այդ մարտիկ գլուխները կախ, թևերը կշտած մտել էին իրենց Եվ իրականացում են համակարքային փոփոխություններ, որի արդյունքում այդ ամեն հասողները եւ հիմա այս ընտրություններում մասնակցողներից ոմանք այլևս հնարավորություն չունեն ազդելու ձեր ընտրության վրա։ Եվ դուք պետք է ինքներդ Ձեզ համար վստահաբար ասեք եւ ամեն ընտրությունը վերահաստատեք ձեր քվեն՝ տալով այդ քվեն ձեր իշխանությանը, այս իշխանությանը։ Ես Ձեզ համբերությունը մի քիչ էլ կճար أشահեմ։ Եվ որըս համմատություն կանեմ մի մարդու հետ, որին ծանոթացել եմ 2003 թվականին, երբ սովորում էի Մոսկվայում асպիրանտուրայում, կոնֆերանսներից մեկի ժամանակ ծանոթացա մի турք երիտասարդի հետ, որի անունը Մեհմեդ Փերինչեկեր։ Այս երիտասարդին հարցրեց ի՞նչ է ցանում Մոսկվայում, ասած արխիվներում փաստաթղթեր են փնտրում, որոնք կապացուցեն, որ ձեր քաղաքական գործիչները եւ ձեր քաղաքական գործակցությունները սադրել են ին պապերին, որը որտե՞ղ ցեղասպանություն գործեն։ Այսինքն նա դրանով փորձում է իչ պետության վրայից ցեղասպանություն գործած պետության խարանը հանել հիմա մենք ունենք այդպիսի փերինչեքներ մեզանում եւ ցավոք նրանք շարքում են երեք հոգի որոնք նախկինում զբաղեցրել են հայաստանի ամենաբարձր պաշտոնը հայաստանի հանրապետության նախագահի պաշտոնը լեոն Տերպետրոսյանը Ռոբերտ Քոչարյանը, Սերգ Սարկսյանը ոչ միայն Ձեզ, այլ նաև արտաքին աշխարհին փորձում են համոզել, ապացուցել, որ այն հանցանքները, որոնք գործել են Ալիևն ու Էրդողանը, գործել են մեր սադրանքով, մեր իշխանության սադրանքով։ Ավելի թշնամական, ավելի դավաճանական գործողություն դժվար է պատկերացնել եւ դրա համար դուք գլուխներդ բարձր դուխով հունիսի 25-ին գնում եք ընտրատեղամասեր վերցնում եք երրորդ քվյաթերթիկը դնում եք ծրարի մեջ գցում եք քվյաթուփի մեջ եւ այդ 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 տեխնիկական է դրոշմանիշը դնում են գցում եք քվյաթուփի մեջ Եվ դուրս եք գալիս տեղամասից եւ, գալի և ինքներդ Ձեզ համար, Ձեր հարազատների համար, Ձեր երեխաների համար, բartzը վանկարկում եք։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Դուխով, ժողովուրդ ջան։